Legendarny Crystal Line, Home of Jewish, Pat McCann, Ahpuritz. Եթե նախկիններ այդքան վատ բանակ ունեին 4 օր հետո պատերազմից հետո Ալիևի չէ խնդրում աղաչում որ հրադադարը պետք է մենակ այդ տահասները հասկանան եթե վատ էր եթե չկար այդ բանակը չկար եթե այդպիսի վիճակերին չեն նախ խնդրում հիմա դուն չի աղաչեցիր ամբողջ Արցախը Հայաստանը հանձնեցիր դու գնացիր խնդրեցիր երբ որ եկան հասա Ստեփանակերտի բերան նոր գնացիր խնդրեցիր աղաչեցիր կապիտուլացիոն բանկ ընկեցիր ես հենց դրա մասին եմ խոսում ես ուզում եմ ասեմ որ մարդուն ընթացքը պետք է դատել արդյունքներով արդյունքներում մենք ինչ շահույթ ունեցանք Նիկոլ Փաշինյանից Նիկոլ Փաշինյանը 3 տարի է այսօր իշխանությանը Որ շահույթը, ով ունեցավ շահույթ, բացի նրանցից, ովքեր որ լատարեյով ընկան ազգային ժողով կամ ինչ-որ բաներ, հա, ֆոնդերից սկսեցին օգտվել։ Բացի նրանցից, ժողովուրդը, հանրապետությունը, ինչով շահեց, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանին այս տարի հայտարարեցին տարվա անհաջողակ։ Անհաջողակ թե աղետ ողբերգություն։ Տարվա անհաջողակ, այդպես գնաց, հա, միջազգային մամուլում գնաց որպես տարվա անհաջողակ Նիկոլ Փաշինյանը։ Ես ամբողջ աշխարհը Նիկոլ Փաշինյանին ընկալեց որպես անհաջողակ։ Լավ, մենք չենք տեսնում դա, ամբողջ աշխարհն է ասում, գոնե դրա մասին լսում ենք, թե չէ։ Լավ, մենք սիրում ենք պարտվել, մեզ դուր է գալիս այս պարտությունը, կոտորածը եւ այլն եւ այլն։ Մեզ դուր է գալիս այս լացը, մեզ դուր է գալիս, որ երաբլուրը մեծացավ, մեզ այս ինչն է դուր գալի այս ընթացքում, որ դերևս մարդ կա, ով Նիկոլ Փաշինյանին սատարում։ Այո, մարդիկ Նիկոլ Փաշինյանին ընտրում են, որտեղ ինքը իր նման է, հա, փնթի, կեղտո, տանլվա, անջորնի հայերենով չլվացված եւ այլն եւ այլն եւ այլ։ Շարունակում է դա մարդկանց գործեր անկախ նրանից, որ մարդը տարավ կապիտուլացիա, երկիրը հանձնեց, կոտորացին եւ այլն եւ այլն։ Շարունակում է գործեր, միևնույն է մարդը իր տան մեջ մեծամասնություն նստած, ասում ինքի նման անլվա, հա, այսպիսի անշուշտ։ Մենակ էդ չի, տեսեք, ես ասել եմ, էլի կասեմ, այս հեղաշրջումը տեղի ունեցավ մի հոգեբանությամբ, հարևանի ավտոն խազելու հոգեբանությամբ։ Այս հեղափոխությունը չի եղել նոր բան ստեղծելու, նոր տոն գտեղափոխվելու, հա, ես մարդու հոգեբանությունն եմ ասում, կամ նոր մեքենա առնելու հոգեբանությամբ։ Սա եղել է հարևանի ավտոն մեխով խազելու հոգեբանությամբ, որից մարդը ոչ մի օգտագործություն չունի, եթե հայլին ջարդի գողանակ, ասենք կվաճառի ինչ-որ բան կունենա, բայց մեքենան խազելուց ինքը օգտագործություն չունի, բայց ստանում է հոգեկան բավարարվածություն։ Այս հոգեբանությամբ մարդիկ արեցին հեղաշրջում։ Սարսափելին նա է, որ Հայաստանում 100 հազարավոր նման մարդիկ կան, որոնք հարևանի ավտոխազող են։ Սարսափելին դա է, հա։ Այո, հասկանում եք, եւ այսօր էլ են դրանք հարևանի ավտոխազող։ Իրանք թքած ունեն։ Այդ Նիկոլ Փաշինյանի սատարողները հիմա մոլերում առևտուր են անում։ Տոնածառը զարդարել են տանը։ Նիկոլ Փաշինյանն էլ որ ասի, դուրս եկեք, իրենք դուրս են գալու կանգնելու են լալահարաջ ինչ որ բաներ են ասել, հետո գնալու են տուն, խոզի բուդը կտրելու են ու նոր տարուն ուրախ կենացներ են ասել։ Եթե ունենա մի քիչ լավ բան ունենա։ Հասկանում եք, այ այդ Նիկոլ Փաշինյանի սատարողները վաղը դադիվանք ռեստորանային համալիր են բացելու, հա, ու փորձելու են դրա վրա դիվիդենդներ շահել, հա, ոնց որ հիմա մենք ունենք Վան, Էրզրում եւ այլ տարբեր բաներ։ Այ դրանք են այդ լալահարաջ բաները անում։ Ոտն կա այդ նույն սեղանի առաջ խմելու են զոհվածների հիշատակը։ Հետո 3 րոպե հետո ձեռները բարձրացնելու են ու սկսելու են նոր տարվա պարտար։ Հասկանում եք, դες մենք չունենք այս գիտակցումը, որ ախա ես չեմ կարող դա անել։ Ոչ թե չեմ ուզում, ոչ թե դա ձև եմ պահում, այլ չեմ կարող դա անել, ինքը չեմ կարող թույլ տալ դա անել։ Հասկանում եմ։ Տեսեք, ինքը ասում է, որ «Ա, ես քանի որ չկարողացա, 3-4 օր աննամոթաբար նորից խոսում է, հա, ես չկարողացա նախկիններից այդպես վերադարձնել եւ այլն եւ այլն»։ Դու կարողացել ես, Նիկոլ Փաշինյան։ Սամվել Ալեքսանյանը ասելու է, մի օր թե քանի միլիոն ես իրենից վերցրել։ Գագիկ Խաչատրյանն ասելու է, քանի միլիոն ես վերցրել։ Այս գործարանները մի օր չկասկածես։ Հրապարակային ասելու է, թե դու քանի միլիոններ ես վերցրել, չգիտեմ, միլիարդին հասնում է, ինչ է անում։ Հիմա պատասխան, ուր են այդ բաները։ Ես Ալե Սիմոնյանի վյուներ, ես ասում եմ, այս գումարները դուք վերցրում եք, չէ՞, մեկից 100 միլիոն եք վերցրել, 200 միլիոն, 50 միլիոն, լսում եք Նիկոլին ընտրող, չգիտեմ ինչ է։ Որտեղ են այս գումարները։ Ինչը, գիտեք ինչ ասեց Ալե Սիմոնյանը, դա զենքերի հարց է, մենք դրանով զենք ենք, բա ուր են այ ողորմելիները զենքերը։ Այսինքն հիմա որ ինքը ասում է մենք վերցրել ենք, թող իմանան, որ ինքը այդ գումարները վերցրել է։
Ուղղակի երևի իրա կանադայում, շվեդիայում իրա Աննա Հակոբյանի բաների հաշիվների վրա է գումարները։ Ինքը բայց նորից մանիպուլատիվ փորձում է բարդել, հա, նախկինների վրա։ Չէ, դու նախկինների գումարները շատ լավ վերցրել ես, ընդ որում տեսել ես, որ այն ինչ որ դու պատկերացնում էիր, որ չգիտեմ ինչ միլիարդներ են, տեսել ես այդ գումարները չկա, հետո էլ մարդկանց ուղղորդում է, չէ, նրանց առանձնատները չգիտեմ ինչ։ Ծաղկաձորի մի օրինակ, Ծաղկաձորի հյուրանոցը վերցրեց, ճիշտ է։ Այո։ Ինչու՞ չի կարողանում վաճառել։ Գնորդ չկա։ Այսինքն այն երկիրը, որը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը, չի հայտնվել գետ 1-ը, որ գնի եւ աշխատեցնի այդ հյուրանոցը, պատկերացնու՞մ եք։ Այսինքն այնպիսի մի համակարգ է ստեղծված մեր երկրում, մեկը չի գալիս, այստեղ անգամ 1 միլիոնով են վաճառվում, 1 միլիոնով գնի, սա նշանակում է, որ այդ տները ինչի վրա որ դու կաշկ եք դրել, ասենք թե 5 միլիոնով վաճառեցիք, դա ձեր ձեռբերած սուերի գինն է, 130-ից 160 միլիոն որ տվել էին այս ողորմելիները, հետո պարզվեց, որ մետալալոմ է, ով է պատասխան տալու դրա համար։ Բայց դե մանիպուլյացիա է անում, այս ամեն ինչը շրջում է նախկինները, չգիտեմ ինչ, ինչ որ դեգեներատները շարունակում են կրկնել 90-ական թվականներին, երբ ապօրինություններ շատ էին SNG բոլոր տարածքում, նախկին խորհրդային տարածքում ձևավորվեց դասական ռեկետը, որը հետագայում կամաց տրանսֆորմացվեց որոշակի կոռուպցիոն համակարգի, այսինքն էվոլյուցիա ապրեց, դա դարավ ավելի նուրբ, ավելի, հա, բան, եւ բնականաբար ավելի ոչ բիրտ, այլ ավելի փափուկ եւ ավելի քիչ տեսանելի ժողովրդի համար, ի ծավալներն է բնականաբար փոքրացած։ Նիկոլ Փաշինյանը հետ վերեց, ինքը ասաց կոռուպցիան վերացնում եմ, կոռուպցիան տրանսֆորմացրեց ռեկետի։ Վաղը, երբ ինքը չլինի, համոզված եմ, որ բազմաթիվ մարդիկ խոսեն, բազմաթիվ փաստաթղթեր կլինեն, որ կպարզվի, որ ռեկետը արել Նիկոլ Փաշինյանը եւ իր ընտանիքը, հասկացա, շատ-շատ եւ գործարարների եւ մնացածի։ Հիմա այդ մարդիկ թեի սեղանի շուրջ կարող է կես բերան ասեն, ես շատ-շատերին գիտեմ, նույնիսկ գումարներ գիտեմ, անձամբ, հա, որ խոսացվել է, ես նայեմ, որ պարոն Վանեցյանը մի օր դրամասի խոսել է, որտեղ պարոն Վանեցյանը առաջին փուլում աշխատել եւ այդ ամեն ինչը անցնում էր ԱԱՑ-ով, ԱԱՑ-ի նկուղերով կանչում էին, ասում էին, այսքան գումար պիտի բերես։ Նիկոլ Փաշինյանը բանալ Ռեկեցյանի, այո, բանալ Ռեկեցյորը, հա, կամ Աննա Հակոբյան ասածը, իրանք բանալ Ռեկեցյորներ են եւ մինչեւ այսօր էլ այդ ֆոնդերի գումարները ոչ էլ գնաց բանակին, ոչ մեկը չհարցրեց, այ պատերազմական շրջանում այդ ժպիտների եւ այլ եւ այլ այդ գումարները ինչի չուղվեց, ինչի մենք փորձեցինք խնդրել ուրիշից, բայց մեր ունեցածը չուղեցինք, ոչ մեկը չհարցրեց, նույնիսկ որ կայերը, ժողովուրդ, եթե դուք չեք կարող թոշակտայիք, ինչի՞ համահայկականից վերցրեցիք այդ գումարը, չվերցրեցիք ժպիտների այդ բանից, այդ, հա, ֆոնդից, ատեիստայիք թոշակը, հասկացաք, հա, ինչի՞ դրան ձեր չտվեցիք, մեր փողերը ծախսեցիք։ Ամենքի Կանադայի ֆոնդից, Շվեյցարիայի բանկից։ Հասկանում եք, չէ՞, դու էս փողերի լվացման համակարգը եւ այլ եւ այլ, հա, որը որ տեղի ունեցա։ Ես անկեղծ եմ ասում, հիմա դա էլ է ինձ քիչ հետաքրքրի։ Հիմա դրա վրա էլ ես ուշադրություն չեմ դարձնում։ Բայց ինքը մանիպուլյացիա է, չէ՞, 3-ի առաջորդ հարցազրույցը տանի, ասում են նախկիններից, այ ողորմելի, նախկիններից մի հատ ասա, տեսնենք ինչ ես արել։ Ասեմ ինչի։ Ինձ հետաքրքրի ոչ նախկինների թալանը, ոչ Նիկոլ Փաշինյանի թալանը, ոչ մեկի թալանը, որովհետև երբ որ իմ գրպանից գումար են տանում, կապ չունի ինչ չափի գումար, դա չի կարող ավելի ցավոտ լինել, քան երբ որ իմ երեխային եմ մորթում։ Այո։ Հասկացաք, եթե նախկինները թալանել են, սա թալանել է, չի թալանել, սա թողենք մի կողմ, հա, ենթադրենք Նիկոլ Փաշինյանին։ Չէ, մենք պետք է չկրկնենք։ Ես հիմա արդեն կարծում եմ, պետք է Նիկոլ Փաշինյանի հետ զազրել բանը, ինչ որ թալը ինքը շատ լավ կարողացավ աշխատեցնել, հա, 10 տարի։ Ես չէ, ես ինչ եմ ասում։ Եթե դուք միչեւ հիմա չես ապացուցել մի թալանջու անում։ Անժելա ջան, մի վարկյան։ Ես ինձ հետա քիչի։ Եթե նույնիսկ ենթադրենք, որ Նիկոլ Փաշինյանը չի ստում, այսինքն իրոք նախկինները թալանել են, իրանք գոնե մենակ թալանել են, իմ երեխային չեմ մորթե, Նիկոլ Փաշինյանը իմ երեխայինն է մորթե, էսա իմ ասած, ես չասի նախկինները թալանել, եթե նույնիսկ ենթադրենք, ֆանտազիա տա, զոր տանք, որ նախկինները, չգիտեմ քանի միլիարդ, չգիտեմ ոնց, փող են տարե, հա, իմ գրպանից են տարե, հա, ավելի լավ է իրանք փող տանեին, քան երեխային մորթեին, ես պարտե երեխային մորթելը ասում եմ փող են տարե, հասկանում եք, էսա սա խնդիրը, երեխային մորթե, 6000 զոհ ունենք, 6000 18 19 20 տարեկան երեխաներ, որոնք պիտի հասկացա սերունդ տային, որոնք պիտի, որոնցից մեկը բժիշկ պիտի դառնար, մյուսը չգիտեմ ինչ պիտի դառնար, то есть իրանք պիտի աճեին։ Մենք կորցրել ենք ոչ միայն մարդ,
այլ կորցրել ենք այդ մարդու հետագա պատմությունը, որը պիտի երկրի համար պալեզնի լիներ, օգտակար լիներ։ Ինչ որ մեկը մի բան պիտի հայտնագործեր, ինչ որ մեկը պիտի հող վարեր, մյուսի են պիտի աներ, այս ամենն ենք կորցրել, հասկանում եք, մենք կորցրել ենք տարածքներ, մենք կորցրել ենք հայրենիք, այո, ձեր ասած Շվեյցարիայի նման մի հայրենիք ենք կորցրել, որը ունեցել ենք, վայելել ենք, սիրել ենք, ամեն հայ փորձել է համարը մի հատ գնա տատիկ պապիկի մոտ նկարվի, ճանապարհին են բանում քարվաճառում հայ եւ այլ եւ այլ, արի ռեզորտում մի հատ թեյ խմի, այս ամենը ունեցել ենք, այս կորցրել ենք մենք, հասկանում եք, այս հատ տվե Նիկոլ Փաշինյան, ի՞նչ թալանի մասն ենք խոսում, հլմած սա հասկանանք, ի՞նչ ալում, հետո գանք պարզաբանենք թալանել են, չեն թալանել եւ այլ իրավիճակն է։ Էս է ամբողջը։ Մենք հա ասում ենք, ախա աբսուրդը նրանումն է, որ այսօրվա մամուլում տեղա գտնում հետեւյալը, ասում է, բանախկիններն է թալանել են։ Այսինքն դու հողը տվել ես ու նախկինները թալանել են, սրանք միա կոտորել ես, այդ երիտասարդներին մորթելու ես ուղարկել, մորթել ես։ Ու դա հավասարը նախկինների թալանելու է։ Դուես դու գնահատում ես, ի՞նչ է նշանակում, որ այսօրվա դրությամբ, եթե իր ասելով 4 միլիարդ թալանող ա եղել, եկեք 4 միլիարդը բաժանենք 5000-ի ու հասկանանք Նիկոլ Փաշինյանը ձեր բալին ինչքան ա գնահատում։ Այդ 5000-ը ի՞նչ փող ա արժի դա։ Հասկացաք, չէ՞, ինչ եմ ուզում ասել։ Այո։ Էս է սա խնդիրը։ Բայց չմոռանանք զուգահեռ կողքը դնենք, որ առաջին թալանչին վերջին 2.5 տարում ինքն է։ Ու եթե որևէ մեկը Նիկոլի կողնակիցներից իր երեխայի $1,000,000 կվաճարի, ուրեմն թող գնա կանգնի կողքը, որտեղ մոտավորապես այդ գումարն ա գալի։ Եթե որևէ մեկը Նիկոլի կողնակիցներից քեշ փողով, այսինքն $1,000,000 տամ իր երեխուն կծախի, 18 տարեկան երեխուն, ուրեմն թող գնա կանգնի կողքը, որտեղ ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանին սատարում են մարդիկ, ովքեր համարում են, որ իրանց երեխայի գինը $1,000,000 ա, ասենք թե։ Իսկ եթե ինքը գին ունի երեխան, արդեն կապ չունի, $1,000,000-ը, $10,000,000-ը, թե $1,000,000-ը։ Ուրեմն որոշ տականքներ, տեսեք ինչ է գրում, դուք 5000 զոհերի բանը շահարկում եք, թող դրանք ձեր տանը լինի, դեր դուք պատկերացնում եք, այսինքն այս մակարդակի եւ այս որակի մարդիկ կա։ Անժելա ջան, ես արդեն, ես էլ դուք էլ արդեն 3 տարի է իմունիտետ ենք ձեր բերել այդ անուղեղների կողմից, այդ հայոյա խառը, այդ ամեն ինչը, այդ անեցքները, որը գալիս են մեր գլխին, ու իրանք գոնե պետք է խրատվեն, որ այդ անեցներից հետո, եթե այդ անեցները իրականություն չեն դառնում, ուրեմն իրանք ճիշտ չեն, էլի, եթե ճիշտը լեն, երևի թե այդ անեցները մեզ կկպնեն, էլի։ Շատ լավ։ Հիմա տեսեք, ընդդիմության մասին եմ ուզում խոսել։ Հիշում եք Գագիկ Ծառուկյանն ասաց, ես վերջին եսիմ ինչը լինեմ, բառը բնականաբար չեմ կարող կրկնել, բայց քաղաքական կատեգորիա չի, հա, այդպես երթում հրաապարական երթում ուտելը, բայց դե մեր իրականության մեջ կարծես թե դա բանն է դարձել։ Գագիկ Ծառուկյանի համար դա նորմալ է, դա իր առաջի երթումը չէ։ Ինչևէ, Վազգեն Մանուկյանը խոսում է դրա մասին, Վազգեն Մանուկյանն ասաց, որ ինչ է նշանակում գնալ դավաճանի, հա, այս պարագայում դավաճանի հետ գնալ ինչ որ բան պայմանավորվել, ասել, այսինքն պարզ էր դառնում, որ մերժվում է Նիկոլ Փաշինյանը, դավաճան թե թշնամի է, սա նշանակում է թշնամի է գնալ ինչ քննարկելի է, բոլորը հայտարարեցին, դա նշանակում է դու դավաճանի մարդասպանի, ցեղասպանի եւ այլն հայրենատույի հետ բար չի կարելի, որտեղ այդ մարդը մի տեղ ունի, կամ կախաղան է, կամ բերդ է։ Բայց գնաց Գագիկ Ծառուկյանը գնաց, ես Մարուկյանի մասին չեմ ուզում խոսել, որտեղ իր էժանագին քայլերը արդեն բան է, ամոթել է մեկնաբանել, որտեղ պարզ է Մարուկյանն է, բնականաբար այդ ամեն ինչը անելու է, Արման Բաբաջանյանի մասին առավելի եւս։ Ես այդ ամնը աշխատում ընդհանրապես չտա։ Հիմա տեսեք, Գագիկ Ծառուկյանը այնուամենայնիվ գնաց եւ ասում է, ես գնացի հրաժարականը պահանջեցի։ Այսինքն հնարավոր չէ միջնորդավոր, դե հրաապարակային բոլորն էլ հրաժարականը պահանջում են, ինքն էլ է պահանջում, ինչու գնաց։ Եթե գնաց, հնարավոր է այսպիսի տեսակետ կա, որ Գագիկ Ծառուկյանը գնաց, օրինակ ինչու ոչ խոստանալով, որ հնարավոր է հումանիտար միջանց բացեն եւ գնա այստեղից, հա, Նիկոլ Փաշինյանը, բայց մյուս կողմից, օրինակ այդ 5000 զոհվածների, 15000 վիրավորների, կորածների, ծնողներին հարցրել է, օրինակ այդ 100000 մարդուն հարցրել է, դուք համաձայն եք, որ այդ միջանցքը բացվի, Նիկոլ Փաշինյանը գնա։ Չէ, վերջո այդ մարդ կաց էլ պիտի հարցեն, այդ մարդիկ պատրաստ են, որ Նիկոլ Փաշինյանը իր քեֆին թողի գնա, ինչ որ միտեղ հանգստանա ու պատասխան չտա այս ամենի։ Թե ուրիշ պատճառ կար, որ այնուամենայնիվ Գագիկ Ծառուկյանը որոշեց գնալ, եւ թեպե 17-ի մեջ է, բայց մտածում է, ինչու Վազգեն Մանուկյանը, ես լինեմ վարչապետ։ Չեմ կարող ասել, թե հարցին երևի ավելի ճիշտ կլինի Գագիկ Ծառուկյանը պատասխանի, բայց ես կխոսեմ հումանիտար միջանցքի մասով։ Գիտեք, 5000 զոհի ծնողները միգուցե համաձայն չեն։
բայց կա մետամակարդակներ, որտեղ մենք պետք է կարողանանք, որ օրեցօր մենք ունենում ենք զոհերի ավելացող քանակ։ Եվ այդ զոհերին փրկելա պետք։ Ու եթե դա պիտի լինի հումանիտար միջանցքի, ես էլ համաձայն չեմ։ Ես մեծ ցանկություն ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը կանգնի արդարադատության առաջ եւ դատվի։ Ու այդ դատը լինի մասսական, ու մենք բոլորս տեղյակ լինենք իր բոլոր կատարած ստորությունների մասին։ Բացահայտ եմ բոլորը, ես դրա կողմնակիցն եմ։ Բայց եթե դա լինելու է եկող տարի այս ժամանակ, ու ես մի տարվա մեջ էլ Սունիկն եմ կորցնելու, եւս 5000 զոհ եմ տալու։ Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Հա, Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Բայց այդ դեգեներատները, որ գրում են, այդ գիտակցումը չի հասկանում։ Ես էլ եմ հասկանում, եթե դա այդպես է արվելու, ուրեմն, ասես, որ հելագարներ, եթե 4 ամիս էլ, 3 ամիս էլ մնաս, հա, մենք Սյունիկն ու Սյունիկը հաստատ ես վստահ ասեմ, ես պատրաստ եմ ինքս ու կարել անձնական կորուստներ, մենակ Նիկոլ Փաշինյանը մի օր շուտ գնա։ Իմ համար դա արդեն դարել է համար մեկ խնդիր, որովհետև ես հասկանում եմ Նիկոլ Փաշինյանի գնալով է խնդիրը լուծվելու։ Նիկոլ Փաշինյանը մնաց, ոչ մի խնդիր չի լուծվելու։ Տեսեք, արդեն անցել է այսքան ժամանակ, մենք չգիտենք ոչ զոհերի քանակ ստույգ, ոչ անհատ կորածների քանակ, ոչ գերիների քանակ, ոչ մի գործընթաց չի կատարվում։ Գործում է, ասում են դիմությունը, որ դուրս են գալիս հանրավակի, գերի չեն կարողան վերել։ Հիմա այդ տահասներին պետք է հարցնել, արդեն ինչքան ժամանակի հանրավակ չկա։ Ինչ արեց գերիների հանրավակ։ Ես հենց սրա մասին եմ խոսում։ Շատ ցավոտ դեպքեր ա լինում գտնված մարմինների հետ կապված։ Շատ ցավոտ պատմություններ, ամեն մարմին ունի իր պատմությունը։ Համոզված եմ, որ բոլորս այս ընթացքում բազմաթիվ հոգեհանգստերի ենք մասնակցել, մեր մտերիմների, եւ ամեն հոգեհանգստին մի ցավոտ պատմություն ենք լսել։ Շատ բաներ ալ լինում, բայց այս ամենը հիմա Նիկոլ Փաշյանը օգտվում անանց, որ այս մարդիկ սկի մեջ են, այս մարդիկ չդերևս չեն փորձում պարզաբանել, հասկանալ ոնց ալ լինում, որ ամսի հոկտեմբերի 10-ին զոհված սպան հոկտեմբերի 12-ից աշխատավար չի ստանում, բայց ասում են անհետ կորածա, հասկանում եք։ Ահա, հետո կինը թերթերից իմանում է, որ հետ մահու շնորվել է մրցանակ, բայց ասում են չեն գթե, դեռ անհետ կորածա։ Հետո ես վերջերս դիակը վերում են, սա թափթփացություն չի, սա մտադրված չբերելու խնդիր է, մտադրված բերելու։ Ես խոսում եմ մի սպայի մասին, ով որ այնքան հզոր ա եղել, որ այդ մարդը մի ոտք չուներ, առաջի գծում էր հադրութում, որ բոլորին փախցրել է ու ինքը որպեսի գերի չընկնի, ինքը իրան խփել է։ Հասկանում եք, չէ՞, ինչ հզոր մարդու մասին եմ ես խոսում։ Ու այս մարդուն բերում հասցնում են մարմինը, այս վերջերս, հա, վայ քթանք, վայ միտեղից, որտեղ մի քանի անգամ եղել են որոնողական աշխատանքներ։ Հասկանում եք, այս նույնիսկ ըստեղ արված սպեկուլյացիաները, ես հիմա մի պատմություն պատմեցի, ես կարող եմ նման 30 պատմություն պատմել։ Հասկանում եք, հիմա այս ստորությունները, որը կատարվում է նույնիսկ զոհվածների մարմինների հետ կապված, նույնիսկ գերիների հետ կապված, շահարկելու համար այն, որ ամուր մնա իր աթոռին, ինքը կարա նույնիսկ սրավրայով անցնի։ Սա բերում է նրան, որ պետք է վերջը հասկանանք, որ այս մարդը չունի ստորության չափ։ Մեր ցավը, գիտեք ինչու՞ մա կարանում, որ մենք մեր գիտակցության մեջ ունենք ինչ-որ ստորության շեմ, որին նայում ու զարմանում ենք, ասում ենք, «Վաու, այ այսքան ստորություն կարա ալնի»։ Նիկոլ Փաշինյանը դրանից ցածր շատ ավելի ստորություն ան։ Մեզ թվում է սա վերջնա, չէ՞, դրանից ցածր է կա։ Դրանից ցածր է կա։ Ով կմտածի, չէ՞, տանի արծա։ Վաղը, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարի, չի, չգիտեմ, 5 միլիարդ վերցնի, 3 միլիարդ Սյունիքի համար վերցնի, տանի այս կոտորածի, դեռ համարցակվի դուրս գա։ Ես ասեմ, վաղը, որ խոսե։ Վաղը, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարի, որ ձեր ամեն մարմնի համար դուք պիտի $5000 բյուջե փող վճարեք, որովհետև մենք դրա վրա ծախս ենք անում։ Մի զարմանաս։ Պետություն ծախս է անում, պետությունը փող չունի, բանակի համար է դա պետք, $5000 բերեք վճարեք, որ մարմինը տանք ձեզ։ Ես չեմ զարմանում։ Գիտեք, հիմա տարին արդեն ավարտին է մոտեր 1 օր հետո, հա, չգիտեմ, այն բանի հոգու ինչ որ մի հատ, ես կարծում եմ ամեն մի նորմալ, հայ, նորմալ։ Ես այն դեգեներատների մասին չեմ խոսում, ես մտածում եմ, որ այդքան գոնե բարոյական մի փոքր ինչ որ բան կունենա այս մարդը, գնա այս երկիրը, մարդիկ մի փոքր շունչ քաշեն ու փորձեն գոնե այն ինչ որ կա պահել, պահպանել, գոնե փորձեն, հա, գա ինչ որ մեկը փորձի, չգիտեմ, Սյունիքը պահի, Արցախյան փշրանքը պահի, այս 15000 վիրավորին ով է պահելու,
հա, այդ գերիների հարցը ով է լուծելու, այդ գերիների հարցն էլ այնքան բարոյականություն ուներ, հա, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որ այդքան զենք բերեց, չգիտեմ, քանի հարյուրավոր հրթիռներ բերեց, դրա մասին մի օր չխոսեցին, այս գերիների հարցը լուծեցին, բերեց մի օր դրա մասին, հա, չբարձրաձայնեցին, որ էդ էլ իր վրա վերցրեց իբրև թե այդ գերիների հարցը գնա, որ գոնե մեկը գա կամ ինչ-որ մարդիկ գան, այս հարցերը լուծեց, ցավոք արդեն չգիտեմ 30-31-ն է, դժվար թե, եթե նայում ես այս աներես ընտանիքը, այդ տիկինն էլ հլը մի հատ համարձակվում է ինչ-որ գնալ ցավակցել, չնայած դուք հավատում եք, որ ես հիմա չեմ էլ հավատում այդ ինչ ընտանիքներ է գնում, որտեղ այստեղ կոնկրետ գրեցին, որ այսինչ ասինչ անձն է, Սիսիանը որ գնացել ծնկի եկել Նիկոլ Փաշինյանի առջև, այդ տիկինը ես այստեղ էլ եմ ասել, պարզում է ամուսնացած չի, երեխա չունի, ապրում է Երևանում, բայց գնում է այնտեղ, ներկայանում է Սիսիանցի որդին մահացել է, հիմա է ծնկաչոք Նիկոլ Փաշինյան, այսինքն ամեն ինչ թատրոնի են այս մարդիկ վերածում, հասկանում եք, ողբերգությունը, աղետը, երկրի կորուստը, պատրաստ են դա էլ վերածելու թատրոնի, բայց մենք տարին, չգիտեմ, այսպես ենք փակում, ինչին եք հավատում, արդեն ամփոփում ենք բառը։ Ես հավատում եմ, որ մեր ազգի մեջ կան հայրենասերներ, իհարկե Նիկոլ Փաշինյանը այդ հայրենասիրությունն էլ սպեկուլյացիա անում, մեր կաթողիկոսը բազմաթիվ լուրջ խնդիրներ ա լուծել, նույն դադիվանքի խնդիրն ա փորձել լուծել իր հակերպով, որ Նիկոլ Փաշինյանը փորձելու ա վերագրել իրեն, Ռոբերտ Քոչարյանը համոզված եմ, որ հիմա 24-7 ռեժիմով փորձում ա մեր գերիների հարցերը լուծել, որոշակի հարցեր կարգավորել ի նպաստ հայրենիքի, որ հետո օթանավով կգաստե ու Նիկոլ Փաշինյանը կասի վերադարձրինք գերիներին, ինքը իր բանով, հա, կանի Նիկոլ Փաշինյանը դրա համար ոչինչ չի անում, ասեմ ինչի եմ սա եզրակացնում, երբ որ Նիկոլ Փաշինյանը փողոցում մի փողոց ձնից մաքրում են Նիկոլ Փաշինյանի կազմակերպությունը, դրանից հետո 7 հատ շոու են անում այդ փողոցի վրա, որպեսի ցույց տան, թե ինչ են արել, հիշում եք այդ Հյուսիսային պողոտայի կողքը մի կտոր սալահատակ էին փռը, ինքն էլ դուրս եկավ, սկսեց քայլել վրով եւ այլ եւ այլ, մի կտոր տեղ ինչ-որ մայթը բարեկարգել էին, հասկանում եք, հա, դες տարբեր ոչի մարդիկ կան, հա, Ռոբերտ Քոչարյանը ամբողջ Հյուսիսային պողոտանը կառուցում, դրա մասին չի խոսում, Նիկոլ Փաշինյանը մի 100 մետր սալահատը կփռում, Պարոն Ադատյան, ես ձեր թույլտվության հազար ներողություն եմ խնդրում, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Էդգար Մելիքյանին, ազգը առանց հայոյանքի, շատ շնորհակալություն, որ այսպիսի բան եք ասում, իրականում Նիկոլ Փաշինյանի իշխանությունում գալուց հետո դուք զգում եք ինչ հայոյանք, ինչ վիրավորանքներ եւ ինչ բառապաշար բերեց իր հետ, շատ ճիշտ բան, շնորհակալություն Էդգարին, որ իսկապես այսպես է, որովհետեւ ինքը իրենով իջեցրեց ամեն ինչ, բոլորիս իջեցրեց ինչ որ մի մակարդակի, իր մակարդակին, հա, այսպես ասեմ, նու բոլորիս չիջեցրեց, չա չատերի չկարողացավ իջեցնել, իր բառապաշարը, չգիտեմ, հակադարձելով օգտագործում ենք, չէ՞, փորձում եմ այդ հայրենիքները ջնջել, բայց այն որ օրակարգը բերեց հայոյախառը, նույնիսկ ազգային ժողով բերեց հայոյախառը, հա, այդ բաները, եւ նույնիսկ հասկացա նախկին ազգային ժողովի են աբորիգենները, որոնց մենք չենք սիրում ընդդեղ կային, էլի այդպիսիները, այդպիսի բառապաշար չեն օգտագործել, հա, այսպես ասեմ, հա, դա միանշանակ է, ես երբեք նման սլենգ չեմ ունեցել, չեմ էլ կարող ունենալ, որտեղ Նիկոլ Փաշինյան շատ փոքր մարդ է, որ իմ լեքսիկոնը կարողանա փոխի, ամեն դեպքում ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում, այո, ազգը առանց հայոյանքի, դա շատ կարևոր է, եւ ընդհանրապես կրթության ցենզը պիտի կարևորենք ու պիտի կարողանանք իրար հետ, բայց դուք տեսեք ինչ է դառնում, մենք այսօր հայոյում ենք, անայք հայոյան ենք, անայք, որոնց ֆեյսբուքյան նկարների մեջ տատիկներ են իրենք թորմիկների հետ նկարված, ինչպիսի սիրուն, ինչո՞ս ենս պրիչոսկաներով, ու սրանք տալիս են ամենավատ հայոյանքները ու անեցքները, որը որ հնարավոր է տալ, ստեղից, Թուրքից եւ այլ եւ այլ, խոսքը սրա մասին է, ու ես մի բան ասեմ, Նիկոլ Փաշինյանը սա ուղակի օրակարգ է բերել, այս հայոյանքները, այս կանայք ունեցել են, իրանք իրանց տանը երևի այդպես են խոսում, իրանց թորնիկներին այդպես են սիրում, հա, ես չգիտեմ, միգուցե սա իրանց նորմալ շփվելու ոճ է։ 2021 ինչպես մտնենք, ինչպես դիմավորենք, ինչ սպասենք, ինչ ակնկալենք։ Ինձ համար մի սլոգան կա 2021-ը առանց Նիկոլ Փաշինյանի, սրա մեջ ամեն ինչ ասված է, այդ նշանակում է 2021-ը մեր գերիների վերադարձով, այդ նշանակում է 2021-ը
որոշակի վերականգնելով որոշակի կորուստներ։ Ես չեմ կարող ասել ինչ կորուստներ, դա ավելի երևի մասնագետները կասեն։ Սա նշանակում է 2021-ը կրթության նոր ցենզով, շփման նոր ցենզով։ Սա նշանակում է 2021-ը նոր մեդիայով, նոր քաղաքապետով, որ կփորձի քաղաքը մաքրել, որտեղ ես հիշում եմ, որ Տարոն Մարքայանի ժամանակ, երբ որ երկու տերև էր թափում, նոր կիրթ ղեկավարներով, կիրթ զարգացած գրագետ։ Գրագետ, այո, վերջապես ինստիտուտ ավարտ, բանիմաց մարդկանցով։ Ո՞տե փողոցի ասֆալտից քերած լակոտներով կամ չգիտեմ արժանապատիվ։ Ես եմ ուզում 2021-ը արժանապատիվ ոստիկաններով, որոնք որ այսօրվա դրությամբ շատ վատ վիճակում են, ես շատ նեղվում եմ իրենց համար, որտեղ այդ ոստիկանների մեջ շատ եւ ուրբաթորը 200,000 պարգև ավճար են ստացել այդ ոստիկանները, եւ հատուկ նրանք, ովքեր որ կարողացել են ավելի համուր քաշ քշել, շփրտել, դեննետել այս հանրահավաքանողներին, հատուկ դա ֆիքսվել է եւ իրենց տրվել է 200,000 դրամ։ Սա է ձեր երկիրը վաճառված, անձին պաշտպանելու համար։ Դե ես համոզված եմ, որ այդ ոստիկանների մեջ կան շատ արժանապատիվ սպաներ, որոնք այսօրվա դրությամբ 200,000-ի չեն արժանացել եւ այլեւել, խոսքը սրանց մասին է։ Ես ուզում եմ 2021-ը արժանապատիվ ԱԱՑ-ով, որը ոչ թե կզբաղվի ուղակի ինչ-որ մանր շորթումներ, ես չգիտեմ ինչ անել բռնելով, այլ կզբաղվի երկրի անվտանգությամբ։ Որտեղ ԱԱՑ-ի ուղիղ նպատակը երկրի անվտանգությունն է, բայց Նիկոլ Փաշինյանը այս 3 տարվա ընթացքում ԱԱՑ-ին լծեց լրիվ ուրիշ գործընթացեր եւ թուրքերի ագենտները, այո, թուրքերի ագենտները մտան Հայաստան 2021-ը առանց Արգիշտի Քարամյանի։ Սա սիմվոլ է, սա կերպար է։ Ով նոր պաշտոն ստացավ անձի մասին ախոսքը, այլ Արգիշտի Քարամյան կերպարի, սա իմար կերպար է, որը ամեն տեղ ցենտ պլո տերևում է, կորում է, սա սորոսական կերպար է։ Այս վերջերս գեներալ Վիտալի Բալասանյանը հարցազրույց տվեց, որտեղ ասեց բաներ, որը որ իմ սրտով էին։ 2021-ը առանց աղանդավորների, 2021-ը առանց որևէ մի ՀԿ-ի, որոնք որ ֆինանսավորվում են Արևմուտքից եւ միտված են քանդելու հայրենիքը, 2021-ը առանց Facebook-ում իրենց աշխատանքային օրը անցկացնող պաշտոնյաների, առանց Ալեն Սիմոնյանների, 2021-ը այդպեսին եմ ուզում։ Ուզում եմ, որպեսզի ամեն մարդ իր տեղում, իր պատերազմը տա, այս երկիրը կառուցելու ու, չգիտեմ, համակարգը նորից սարքելու համար։ Մենք ստեղծող ժողովուրդ ենք, մենք այս փլած վիճակից էլ ոտի կկանգնենք, մենք Փյունիկի նման ենք, հա, մենք մոխրից կենթանացող ենք, բայց այդ մոխիրը չմտար օրևի։ Որ հեռանա 4-5 տարի հետո, էլի ենք կարող է ռոմանտիկ բան է թվում, բայց իսկապես հարցը կվերադառնանք, Շուշին է կվերադառնանք, բայց այս ողորմելի թուրքի սորոսա, չգիտեմ ինչ տեսակ, տեսակից ազատի մեր երկիրը։ Խոսքը սրա մասին, այս սրա համար ես պատրաստ եմ միջանց տալ բոլորին ազատություն ռադիոկայանի, 2021-ը առանց ազատություն ռադիոկայանի։ Այո, որտեվ դա 2021-ը առանց այդ իրավունքներ պահպանող այս ֆոնի վրա տարբեր հասկացած թուրքական ֆոնդերի, այս եմ ուզում, հասկացաք, 2021-ը նորմալ կրթության նախարարով նորմալ կրթական ցենս կտա, որ այլևս Նիկոլ Փաշինյաններ մեր երկրում չմեծանան, որ այլևս մեր հասարակությունը ունենա այն կրթական շեմը, որ Նիկոլ Փաշինյանը չկարողանա դառնալ նույնիսկ ազգային ժողովի պատգամավոր, որտեղ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի պատգամավոր, սա արդեն անվայել է մեր ազգի համար, ուր մնաց վարչապետ։ Հասկանում եք, ես ասա խնդիրը, 2021-ը առանց դավաճանության, առանց դավաճանության, այո, ես շատ բաներ եմ ուզում այս երկրի համար, շատ բաները համար պատրաստ եմ պայքարել։ Մի քանի անգամ այսպես ազգը, չգիտեմ, ուր է հայտնվել, չէ, մի փոքրիկ Ստեփանակերտ էր մնացել ռմբակոծության տակ, մեկ էլ ամբողջությամբ ազատագրվում է, վերադարձում են մեր հողերը եւ այլն, մեկ էլ ծաղկու շրջան ենք ունենում, իրականում ծաղկու շրջան ենք ունենում, ամենալավ շրջանն է, ամենալավ շրջանը ցանկացած հայկը ընդունի, որ թե ինչպես է, հա, ապրել այդ ժամանակաշրջանում, հավատանք, որ դա հաստատ վերադառնալու է, ինչպես ասեցի, առանց այս որակների, հա, անունն էլ արդեն երևի թե չարժի։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, մենք 10-15 րոպեից նորից ուղիղ եթերում կլինենք, իմ հյուրը կլինի Լիլիթ Թումանյանը, շնորհակալություն։